Monsieur le ministre des Affaires étrangères, Monsieur Zohrab Manassaganyan, est invité à prendre la parole. Francophoniai, Miasgain Kazmakerputian, Sireli Administrator, Sireli Gortzinger, Mshakutina Harar, Sireli Baron Pochkarakapet, Norin Gerazan Sutuner, Tiknaik Baronaik, Sireli Barekamner, Yerevani Hastani, Sireli Kalakatsner. Ինձ համար մեծ պատիվ է ողջունել ձեզ այս գեղեցիկ վայրում Ազատության հրապարակում միասին ազդարարելու ֆրանկոֆոնիայի ավանի բացումը։ Ֆրանկոֆոնիան հիրավի կարող է հպարտանալ իր ընտանիքով, որն ուժեղ է իր արժեքներով, որն այս մշակույթների իսկական խճանկարն է, միասնական իր բազմազանությամբ։ Ես այսօր ողջունում եմ ավանի բոլոր մասնակիցներին, ովքեր Երևան են ժամանել ֆրանկոֆոն աշխարհի բոլոր ծայրերից։ Երևանյան 17-րդ գագաթաժողովը ֆրանկոֆոնիայի այս գրկաբաց ավանում իր դռներն է բացել երաժիշտների, նկարիչների, արվեստասերների և բոլոր քաղաքացիների առաջ, ովքեր տաղավարներում և նաև այս բեմից կներկայացնեն իրենց ազգային մշակույթը, ավանդույթները, ազգային խոհանոցի տարբերվող գույները, կերպարվեստն ու թատրոնը։ Հայաստանն ու մայրաքաղաք Երևանը ջանք չեն խնայել հայկական ավանդական ջերմությամբ մեր բազմաթիվ հյուրերին ընդունելու համար, որոնցից շատեն առաջին անգամ են այցելում Հայաստան։ Գիտեք, գագաթնաժողովի ընթացքում շատ է խոսվել այն մասին, որ դիվղը, անսամբլը, ապրել միասին կարգախոսը արտահայտվում է կառավարությունների կողմից, բայց վերաբերվում է ժողովուրդներին, վերաբերվում է մարդկանց։ Եվ ձեր ներկայությունը այսօր ի ցույց է բերում, արտահայտում է այդ կարգախոսի, այդ գաղափարախոսության մարմնավորումը, որքան գեղեցիկ է, որ մենք այսօր Երևանում միասին հավաքվել ենք այստեղ և կիսում ենք մերը, մեր մշակույթը, մեր արժեքները, մեր ժառանգությունը, մեր բոլոր բարեկամների հետ միասին, այս տաղավարներում ներկայացված բոլոր ֆրանկոֆոնիայի երկրների, ժողովուրդների հետ միասին։ Սա է արտահայտությունը այդ բազմազանության, ոչքան գեղեցիկ է այս աշխարհը, երբ որ մենք կարող ենք ապրել միասին, հասկանալ միմյանց, ապրել խաղաղության մեջ, միմյանց հարգելով, միմյանց ճանաչելով։ Եվ ես իմ երախտիքն եմ հայտնում ավանի բոլոր մասնակիցներին, ովքեր առանց վարանելու անցել են երկար ճանապարհ, որպեսզի այսօր մեր խճանկարը լինի իսկապես ամբողջական, որպեսզի ոչ մի մասնիկ չպակասի։ Durant tous les six jours du village de la francophonie, ces échanges humains et le partage des cultures vont largement contribuer à l'enrichissement mutuel du public francophone présent à Yerevan. Francophonian iravi karogh e hpartanal ir entanikov vor nujegh ir arjeknerov vor nais mshakuyti iskakan khchanakarn e miasnakan ir bazmazanutyan. Aujourd'hui, nous célébrons aussi la journée de la jeunesse francophone. Այսօր նաև ֆրանկոֆոնիայի, այսօր նաև երիտասարդության օրն է ֆրանկոֆոն աշխարհում։ Son chérissant et transmettant génération par génération nos connaissances, nos expériences et les valeurs de la francophonie qui nous pouvons rendre nos sociétés encore plus tolérantes et conscientes. Մենք պետք է սերնդեսերունդ փոխանցենք այն արժեքները, այն մշակույթը, որի կրողն ենք մենք, որպեսզի հետագա սերունդները լինեն առավել կատարյալ։ Vivre ensemble, c'est ce qui l'Arménie a choisi comme devise pour le 17e sommet de la francophonie. Միասին ապրել նա կարգախոսն է, որը Հայաստանը ընդունել է իբրև կարգախոս 17-րդ գագաթնաժողովին. Je voudrais exprimer mon profond souhait que cette devise nous accompagne non seulement pendant les jours du sommet et du village, mais qu'elle dirige pour toujours nos populations vers l'amitié et la joie de vivre en harmonie dans un monde sans conflit et sans guerre et par la suite en plein développement économique, culturel et dans le respect mutuel. Ես ուզում եմ հույս հայտնել, որ այս կարգախոսը մեզ կուղեկցի նաև հետագա օրերին եւ մեր ամբողջ կյանքում եւ որ այն կդառնա մեր կյանքի կարգախոսը, որպեսզի այլևս չլինեն
պատերազմներ, չլինեն կոնֆլիկտներ եւ մենք ապրենք զարգացում էկոնոմիկ, մշակութային եւ մարդկային հարաբերությունների առումով։ Donc, soyons cette lumière, chers amis. Merci beaucoup. Շնորհակալություն։